Պորսահայ մտավորական Սևան Նշանյանը Հունաստանից կարող է արտաքսվել Թուրքիա, այս մասին հազանգում է նրա կինը Հերացուրում։ Թեմային ավելի մանրամասն հետևել է Սագո Արեանը, ում հետ էլ կզրուցենք այս մասին։ Սագո, երևույթին 2017 թվականին Թուրքիայի բանտից խույս տված Սևան Նշանյանի Հունաստանում ապրելու հնարավորությունը հասել է ճգնաժամային փուլի, որ արդեն խոսում է նրան արտաքսելու մասին։ Ինչքանով է մեծ արտաքսման վտանգը եւ որոնք են պատճառները։ Այո, գարձեք անցյալ հոկտեմբերին սկսած տակնաբը, որուն հիմամբ Հունաստանի իշխանությունները հայտարարած էին, որ Սևան Նշանյանը հետ այսու անպաղծալի դար է Հունաստանի համար, այսօր ըստ երևույթին անգանգնած է արտաքսվելու վտանգին, առջև առավոտ ես խոսեցա իր գնոջ հետ, Հերացուրուին հետ, անգը գտնվի Սամոսեմ ոչ հերու, Սիրոս անով գղզիմը ոստիգանադամ մեջ, և բավական դժվարին պայմաններով դա իր միակ մտահոգությունը գնոջ Սևանի առողջական խնդիրներն էին, որովհետև առողջական խնդիրներ ունի եւ ըստ երևույթին Հունաստանի իշխանությունները այսինքն ոչ բարենպաստ պայմաններում էջ կբահեն զինք։ Հիմա խորքային պատճառները հստակ չեն, ինչու այս հունական այս կեցվածքը, հատկապես որ Սևանը նոր չէ այդ կղզին վրա, այսին ինչպես տուն նշեցիր 2017-ին, երբ հերացավ Թուրքիոպաց պանդային ռեժիմեն, Ֆուջայի պանդեն, ան հաբաստանեցավ Հունաստան և հայտարարեց, որ պիտի նվիրվի ագաթեմական աշխատանքին։ Ցարտ հստակ չեն պատճառները, սակայն կարևոր այն է, որ ան չունենա առողջական խնդիրներ և առաջիկա ժամերուն անշուշտ պիտի ճշտվի, թե արդաքսման ուղղությունը դեպի ուր է, արդյոք դեպի Թուրքիա, արդյոք դեպի Հայաստան։ Հստակ ոչինչ կա և Սևանի համար բնական ապար Թուրքիա վերադարձը պիտի լա ոչ այսպես ոչ ուրախալի և մինչև հիմա հստակ չէ թրկական իշխանություններուն գեցվածքը ինչ պիտի լա այդ առումով։ Դարբեր բանդերում է չեղած է Սևան Նշանյան, այլախոհի այսպես իր կյանքը անցուցած է թրկական դարբեր բանդերում է, սակայն այս ժամանակաշրջանը նաև իր առողջական խնդիրները, իր ավիճակը ավելիով կբարդացնեն։ Ամենբարակայի նշեմ, որ Սևանը նաև ունի քաղաքացիություն Հայաստանի, թրկական ենզատ, որովհետև Հունաստանի իշխանությունները մինչև հիմա ոչ կեցության թուղթ տված են, ոչ մեկ փաստաթուղթ ունի հունական գդրվածքով, հակառակ անոր որ գնոջ հետ, որ ամուսնացավ, Հունաստանի հպատակ է։ Այդ նշեմ նաև, որ անցյալ մայիսին, երբ Հայաստան գտնվեր, ստացավ քաղաքացիություն և ես այդ օրերուն առիթ ունեցա մեր դաղավարով զրուցել Սևանի մասին, ասեմ նաև, որ Սևանը լեզվապան լալեն, բացի նաև քաղաքական բարձր միտք է, լավ հայացքներ ունի, Թուրքիան լավ գիտե, ես պիտի առաջարկեմ մեր ագնթիրներուն հետ գիսվինք հատված այդ զրույցեն շահեգան եք։ Այո, հիշենք։ Դժվար է որոշել, որոշում դալ, որովհետև մայր պրոբլեմը Թուրքիո մեջ, իր Թուրքիո պրոբլեմը շատ Եվրոպայում պրոբլեմն է, որովհետև 200 տարվան համար Թուրքիա միշտ երեսը դեպի Եվրոպա դարձած էր, այդ հույսը կար, որ Թուրքիա պիտի ընդունվի մոդեռն եվրոպական դեմոկրատիկ երկիր ըլլալով, այդ հույսը միշտ թուրքական պոլիտիկային մայր ակսը եղած, ակս քիզը եղած, ուղեքիզը, դեպի 2010-ը հայտնի եղավ, թե երազմն է եվրոպական երազը, և եվրոպական միությունը ուղղություն չունի, եվրոպական միությունը չի պիտի ընդունի Թուրքիա, և ՆԱՏՕ-ն, այսինքն ամերիկյան զինվորական միությունը Թուրքիո համար միակ ճամփան չէ, և այդ միջոցին Թուրքիան սկսավ նոր ճամփաներ փնտրել ինքզինքին, նոր Lebensraum կազմել իր շուրջը, ինչպես կսեն գերմաներեն Lebensraum, նոր կյանքի տաշտմը պատրաստել։ Այսօր հանցանքը միայն Թուրքիո չէ, Թուրքիա և Արևմուտքը երկուքը միասին աշխատեցան այս արդյունքին դեպի։ Գրնա Թուրքիա առանց արևմտյան օգնության ինքզինքին զատ ճամփամը կգծել, հայտնի չէ,
Սակո, իսկ Թուրքիան որևէ կերպ արձագանքել է այս զարգացումներին։ Նայեք, մինչև այս բահը թուրքական կողմեն ոչ մեկ արձագանք կա։ Նաև այն օրերուն, երբ Սևանը Twitter-ով գրեց, որ թռչունը թռավ եւ դարոսը 80 միլիոնին ազատվելու այդ գոչը որրավ, այն բահունալ թուրքական իշխանությունները ոչ մեկ հայդարարություն կատարեցին կամ ոչիսկ Սևանի նյութը, այսինքն թեմա դարձավ։ Ուշագրավ է վահական, որ Թուրքիա իշխանությունները դարբեր ձևաչափով վարված են Սևան Նշանյանի հետ։ Այսինքն նախքան իր ֆոջայի մեջ բանդարգվիլը, ան գրեթե 10-15 տարի աբրեցավ Շիրինջի անունով քյուղի մեջ, այդ քյուղը գառուցեց, ունեցավ խնդիրներ, սակայն թուրքական իշխանությունները գարձես ուրիշ բարիացակամություն չագերդյալ ունին Սևանի հանդեպ եւ արդյոք այդ բարիացակամությունը պիտի շարունակվի առաջիկայում։ Նույնիսկ Բոլսահայ շրջանակներում մեծ աղմուկ չբարձրացավ Սևան Նշանյանի հարցով, գարձեք ինքը դարբեր դրվածքով մտավորական մնե, որ որոն այլախոհական մոտեցումները հաջախ շադերու կողմը չեն ընդունում։ Վիր օրինակ Մուհամեդ Մարկարեին թեմ խոսիլները դադաբարդելի էին ոչ միայն թրկական աշխարի մեջ, այլ նաև իսլամական աշխարի մեջ։ Այն բարակայի հստակ է, որ առաջիկային Սևանի համար նոր կարևոր փուլը կբացվի եւ հուսալի է, որ ան կարողանա այն ծրագիրները, որ իմը դիունի իրականացնել։ Նշեմ նաեւ, որ վաղակն այս դաղավար Պերազեր Սևանը շատ կարևոր աշխատությունը Թուրքիո անձնանուններու բարարանը եւ ինք միակ մտավորականն է Թուրքիո մեջ, որ կարողացած էր այդպիսի գոտոական գործ կատարել։ Շնորհակալություն, Սագո։